Գրամեքենա գրողի մասնագիտությունը վերացել է, այսօր չկան գրաշարներ, փոխարենը ստեղծվել են նոր մասնագիտություններ։ Գիտությունների ազգային ակադեմիայում հրավիրված միջազգային գիտաժողովում քննարկել են արհեստական բանականության դրական եւ բացասական կողմերը, ազդեցությունը սոցիալ-տնտեսական իրավիճակի վրա։ Այն դալում ենք, որ արհեստական բանականությունը կյանքի բոլոր ոլորտներին է ներգրավում ու դրա մասին խոսել է խիստ ադիական է դարձել, փորձ է արվել զեկուցումների միջոցով անդրադառնալ արհեստական բանականության տարբեր հարցադրումների տնտեսության տարբեր ոլորտներում՝ գյուղատնտեսություն, արդյունաբերություն, սոցիալական ծառայություններ պետական կառավարում։ Ինչպես գիտական արդյունքը դարձնել կիրառական եւ հանրամատչելի տնտեսությունը գիտատար քննարկումների առանցքում նաեւ այս հարցերն են։ Ներկայումս բազմից շատ է քննարկվում այն հարցադրումը, որ գիտության եւ տնտեսության հետ կիրառականի ու տեսականի միջև կապը որոշակիորեն խզված է ու այդ ուղղությամբ երկուստեք քայլեր են ձեռնարկվում, թե կառավարության կողմից, թե գիտությունների ակադեմիայի, թե գիտության կոմիտեի կողմից համատեղ ծրագրեր են մշակվում, որոնց հիմնական նպատակը այն է, որ արվի գիտական հետազոտություն, որը ունի կիրառական արդյունք։ Գիտական ներուժը պետք է ծառայի տնտեսությանը, գիտությունն ու տնտեսությունը պետք է զարգանան միաժամանակ, կարծում է Ակադեմիայի Հայագիտության եւ Հասարակագիտության գիտությունների բաժանմունքի ակադեմիկոս Քարտուղարը։ Գիտությունը եւ տնտեսությունը սերտորեն շահկապված են միմյանց հետ։ Եվ տեխնոլոգիաները, որ զարգացել են, ավելի շատ զարգացել են գիտության միջոցով, բայց տնտեսության պահանջով։ Տնտեսության պահանջով։ Եվ այսօր բոլոր խնդիրները, որ երկիր արջու ծառանում են, պետք է լուծեն գիտական հիմքի վրա։ Յուրի Սուվարյանի խոսքով տնտեսությունը պետք է լինի առավել տեխնոլոգիական գիտական նվաճումների ներդերման միջոցով։ Չունենան հզոր տնտեսություն, նաև չեն կունենա պահանջ բարձրավորակարման կադրերի նկատմամբ։ Եթե մենք ունենանք տեխնոլոգիական բարձր զարգացման մակարդակ, մենք կունենանք շատ կարիք ինժեներների, տեխնոլոգների ու այլն։ Եվ նաև գիտության բանջարկը կմեծանա։ Քոթանյանի անվան տնտեսագիտության ինստիտուտի նախաձեռնած սոցիալ-տնտեսական զարգացման հիմնախնդիրներն արհեստական բանականության նվաճումների ներդրման պայմաններում խորագրով միջազգային գիտաժողովն անցկացվում է Ռուսաստանի և Բելարուսի գիտությունների ազգային ակադեմիաների հետ համատեղ։ Վրուր Մկրտչյան, Արամ Արությունյան, Լուրեր։